Երևանում ջրամատակարարումը բարելավվում է։ Մայրաքաղաքի խմելու ջրի ցանցի արդիականացման ծրագիրն իրականացնում է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը։ Առաջի փուլը ավարտվել է, աշխատանքների առաջի փուլով ավարտվել են Արաբկիր, Քանաքեռ, Զեյթուն, Էրեբունի, Կենտրոն, Ռագեստան, Նորքմարաշ, Շենգավիթ, Ավանդ թաղամասերի ջրամատակարարման բաղշի ցանցերի և անհատական տնային միացումների իրականացման աշխատանքները։ Առաջին փուլով կառուցվել է շուրջ 80 կիլոմետր ջրագիծ, իրականացվել են 73,000-ից ավելի անհատական միացումներ։ Երկրորդ փուլում նախատեսվում է իրականացնել ամբողջապես վերականգնել Հաղթանակ և Սիլիկյան թաղամասերի ջրամատակարարման բարելավման ծրագիրը, իրականացնել Արարատյան պոմպակայանի վերականգնման աշխատանքները, ինչպես նաև ամբողջովին կառուցել Նոր Խարբերդի ջրամատակարարումը։ Երկրորդ փուլով շինարարության մեկնարկը նախատեսվում է մայիս-հունիսին, այս պահին մրցութային փուլն է։ Աշխատանքները իրականացվում են այն հատվածներում, որտեղ ավելի շատ են ջրային կորուստները, ավելի վատ վիճակում են գտնվում ցանցերը և հիմնականում ներդրումները կատարվում են այդ հատվածների վերականգնման աշխատանքներին։ Այն հատվածներում, որտեղ հիմնադրամը ցանցը կվերակառուցի, կլինի 24 ժամյա ջրամատակարարում։ Երկրորդ փուլի իրականացումից հետո ընդհանուր առմամբ կառուցվի ավելի քան 200 կիլոմետր ջրագիծ և շուրջ 134,000 տնային միացումներ կիրականացվեն։ Երկբաղադրիչ ծրագրի ընդհանուր արժեքը 26.8 միլիոն դոլար է։ Խաչատրյանը հավաստիացնում է, վերականգնվում են մայրաքաղաքում խմելու ջրի ցանցի ամենամաշված հատվածները, որտեղ ջրի կորուստը 70%-ի է հասնում։ Հատվածների ընտրությունը կատարվել է շահագործողի հետ համագործակցված, այսինքն վիոլաջրի հետ համագործակցված, ընտրվել է, ինչպես ասեցին, այն հատվածները, որտեղ ավելի շատ խնդրայություն եղել և որտեղ մինչ օրս չեն եղել վերականգնման աշխատանքներ։ Երևանի ջրամատակարարման բարելավման ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության վերակառուցման զարգացման Եվրոպական բանկի, Եվրոպական ներդրումային բանկի և Եվրոպական միության համաֆինանսավորմամբ։ Ռոզա Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։